Ռուսաստանը մինչև մայիսի վերջը կավարտի բացի երկնքի պայմանագրից դուրս գալու ընթացակարգերը, պահպանելով ստատուս քվոն։ Այդ մասին հայտարարել է Վիեննայի բանակցություններում Ռուսաստանի Դաշնության պատվիրակության ղեկավար Կոստանտին Գավրիլովը, հանդես գալով բացի երկնքի հարցերի կոնսուլտատիվ հանձնաժողովի 85-րդ նստաշրջանի նիստում։ Նրա խոսքով Ռուսաստանի Դաշնության կառավարությունը հաշված օրերի ընթացքում դենոնսացիայի մասին օրինագիծ կներկայացնի նախագահին, իսկ հետո փաստաթուղթը կներկայացվի Դաշնային ժողովի քննարկմանը։ 21 թվականի հունվարին Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել էր բացի երկնքի պայմանագրից Ռուսաստանի դուրս գալու ընթացակարգ սկսելու մասին։ Մոսկվան հնարավոր է համարել իր վերադարձը համաձայնագրին, եթե նույն բանն անի Վաշինգտոնը։ Եվրամիության երկրները Լոնդոնի նկատմամբ կդիմեն պատժամիջոցների Բրեքզիթից հետո նրա կողմից առևտրի համաձայնագրի չկատարման դեպքում։ Ապրիլի 27-ին այդ մասին հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությանը կից պետքարտուղար Կլեման Բոնը։ «Մենք ունենք իրավաբանական ընթացակարգ, որը կարող է հանգեցնել պատժամիջոցների Մեծ Բրիտանիայի կողմից համաձայնագրի խախտման դեպքում», ասել է Բոնը։ Նրա խոսքով ներգործության միջոցները կարող են կիրառվել այն պարտավորությունների չկատարման դեպքում, որոնք վերաբերում են Հյուսիսային Իռլանդիային և ծտնորսության բնագավառի իրավունքներին։ Microsoft-ի համահիմնադիր և միլիարդատեր Bill Gates-ը Sky News-ին տված հարցազրույցում հայտարարել է, որ պատվաստանյութերի բանաձևերը չպետք է փոխանցվեն զարգացող երկրներին։ Հարցին, թե արդյոք կարևոր է համարում մտավոր սեփականության պաշտպանության մասին օրենքը չեղարկելու և պատվաստանյութերի բանաձևերն ամբողջ աշխարհին փոխանցելու գաղափարը, միլիարդատերը բացասական պատասխան է տվել. «Ոչ մարդիկ շատ լուրջ են վերաբերվում պատվաստանյութերի անվտանգությանը, այդ պատճառով պատվաստանյութի տեղափոխումը, ինչը երբևէ տեղի չի ունեցել, օրինակ Johnson & Johnson-ի գործարանից ընկածն, կարող է միայն մեր դրամաշնորհների և փորձի շնորհիվ տեղի ունենալ», հայտարարել է Գեյցը։ Ավարտվել է Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Զարիֆի այցը Կատար, որտեղ նա հանդիպումներ է ունեցել փոխվարչապետի և արտաքին գործերի նախարարի հետ։ Իրանի արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարության մեջ ասվում է, որ հանդիպման ընթացքում քննարկվել են նաև տարածաշրջանային և միջուկային մի շարք հարցեր, անդրադարձ է կատարվել նաև P4+1 բանաձևով Վիեննայում կայացած հանդիպմանը, ինչպես նաև տարածաշրջանում լարվածության նվազեցմանն ուղղված ջանքերը։ Բացի այդ, իրանցի բարձրաստիճան դիվանագետը ողջունել է նաև Կատարի առաջարկը Իրանի և Պարսից ծոցի համագործակցության խորհրդի շրջանակում երկխոսություն սկսելու վերաբերյալ։